Ողջույն սիրելի ընկերներ, հետևորդներ, բարի գալուստ Արև Family Vlog։ Այսօր սկսում ենք նոր եթերաշրջանի համար տեսանյութեր պատրաստել։ Այսօր անցել ենք արդեն մեր առօրյային, քանի որ ավարտվեցին տոները, որոշեցի ձեզ համար 1-2 օր մեր առօրյայից կրկին նկարահանել եւ կիսվել։ Տոներն ավարտվեցին, ցավոք սրտի մեր երազած խաղաղությունը, որ մենք տենչում էինք ողջ հայազգով, այս տարի բոլորը ամանորին միմյանց խաղաղություն էին ցանկանում, բայց տարին սկսվեց վատ լուրով, կրկին կրակոցներ սահմանին, կրկին 3 ընտանիքի ճրագ մարեց։ Մեր հերոսները իրենց կյանքի գնով պահպանեցին մեր սահմանը եւ իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի։ Փառք ու պատիվ մեր հերոսներին, խոնարհվում եմ նրանց ծնողների առջև, ցավակցում եմ հարազատներին, ընկերներին եւ իմ հայ ժողովրդին, քանի որ դա մեզ համար մեծ կորուստ է։ Ցավոք սրտի տեսանյութը սկսեցի վատ լուրով, բայց անցնենք մեր առօրյային, տոներն ավարտվեցին, արդեն անցել ենք առօրյային, երեխաները Հայկը արդեն հաճախում է դպրոց, իսկ Էրիկը դեռ արձակուրդի մեջ է, արդեն 1 շաբաթ է ինչ Հայկը դպրոց է գնում, Էրիկն էլ ամսի 24-ից նոր պետք է դպրոց գնա, սկսել ենք արդեն դասերով զբաղվել, քանի որ հանձնարարություններ ունի, կիսամյակները Հայկը գերազանց էր փակել, իսկ Էրիկը հարվածային, հուսով ենք մի փոքր աշխատենք, որպեսզի Էրիկը այս երկրորդ կիսամյակում ավելի լավ փակի քառորդները, մի փոքր պետք է ուղղակի աշխատենք, քանի որ մի փոքր կաղում է։ Արդեն անցել ենք տան գործերին, մոտակա 1-2 օրը ձեզ կներկայացնեմ մեր առօրյայից, տան գործերից, կլինեն տեսանյութերը մաքրության, քանի որ որոշել եմ տանը մի փոքր մաքրությունով զբաղվել, տան գործերով զբաղվել, տոներից հետո մի լավ մաքրություն անել, քանի որ դեռ չեմ հասցրել տոնածառն էլ հավաքել, այսօր տոնածառը կհավաքենք միասին, կզբաղվենք Էրիկի դասերով եւ ընդհանուր տան գործերով։ Քանի դեռ Հայկը դպրոցում է, արդեն ճաշի ժամն է մոտենում, գնանք տեսնենք ինչ ենք պատրաստում, որպեսզի ճաշեն, գոհ մնան, այնուհետև նոր կանցնենք տան գործերին։ Այսօր եղանակը շատ լավն է դրսում, արևոտ, լավ եղանակ է, ուղղակի մի փոքր սառն է, քանի որ 3 ամբողջ հանրապետությունով ձյուն էր տեղում, մեզ մոտ ձյան եւ անձրևի խառնուրդ էր այսպես, մի փոքր եկավ եւ կտրվեց, բայց վերևներում բավականին շատ լուրերով տեսա, որ բավականին շատ ձյուն է եկել, իսկ մեզ մոտ պարզել է, հիմա պատուհանից ցույց կտամ, կտեսնեք դրսում ինչ եղանակ է, ցույց կտամ ինչպես է Մասիսը շողում, գեղեցիկ երևում է պատուհանից, դե ինչ գնանք ցույց տամ պատուհանից դրսում ինչ եղանակ է եւ գնանք արդեն ճաշ պատրաստելու, ճաշը պատրաստելուց հետո կանցնենք մյուս գործերին։ Ճաշին կարտոֆիլ տապակեցի եւ քյուֆտայով կոտլետներ, մենք շատ ենք պատրաստում, քյուֆտայի մսից կոտլետներ, ասեմ, որ շատ համեղ է ստացվում, այսօր ճաշին կմատուցենք սա, իսկ երեկոյան ընթրիքին դեռ չգիտեմ ինչ կպատրաստեմ, հուսով եմ հետաքրքիր մի բան կպատրաստենք, բարի ախորժակ։
տոնածառը արդեն հավաքեցինք, ամբողջ խաղալիքները հավաքեցինք։ Սա իմ այս տարվա ձեռքի աշխատանքներն էր, իմ պատրաստածները, շատ գեղեցիկ էր։ Հատկապես այս հրեշտակները ինձ շատ էին դուր գալիս, շատ սիրուն ստացվեցին, տարբեր տեսակի պատրաստեցինք, այս փայլուն թղթերով շատ լավ գեղեցիկ խաղալիքներ են ստացվում։ Դուք էլ կարող եք պատրաստել և զարդարել ձեր տոնածառը։ Ցույց տամ նաև սրանքի մեջում չկա, ես չեմ նկարահանել այն, որպեսզի տեսնեք, բայց հիմա ցույց տամ, որպեսզի տեսնեք որքան գեղեցիկ է ստացվել։ Հատկապես տոնածառի վրա շատ շքեղ են երևում ձյան փաթիլները։ Խաղալիքները մենք հավաքեցինք, իսկ արդեն տոնածառը հայրիկը տանը չի կգա և ճյուղերը կհանի, քանի որ դժվար է, մենք չենք կարողանում, հետո ըստ հերթականությամբ տուփի մեջ դասավորում է, որպեսզի կարողանա ամեն տարի արդեն գեղեցիկ հավաքի։ Սա Էրիկն ու Հայկը միասին պատրաստել են գեղեցիկ, տեսեք ինչ գեղեցիկ հավաքել են։ Հայկ, էսի մանիկրաֆտ է։ Մեկ օր սարքել ենք, էսի լրիվ։ Մեկ օր հավաքել են Հայկն ու Էրիկը միասին, սիրում են, լեգոներով զբաղվում են։ Շատ սիրուն է Հայկ։ Մոտիկից նկարել, որ լավ երևա։ Սրանք ինչ են, Հայկ։ Էդի ինչը։ Սրանք ինչ են։ Գազարը, են մեկ արդեն աճել է։ Հա, էնի արդեն եղել է, սրանք էլ նոր պետք է լինի։ Այս անքել բամբուկ են։ Բամբուկ։ Հա։ Բամբուկ։ Էսա խաղումին տիկվայա։ Տիկվայ է էտել։ Դե եթե որ երեխաները խաղում են Minecraft, սա գիտեն ինչ են։ Այսի բամբուկ է, այսի սա բաներ գիտեն։ Հա։ Ինչ ես գրում էր։ Թելադրություն։ Դե գրի, որ թելադրենք։ Գրեցիր թելադրություն, հա, մի տող բաց ես թողնում, մի մատ խորքից գրում ես։ Ձմռանը, գրի, ձմռանը, ինչ արեցիր։ Գրի, ձմռանը, գրեցիր, մեր գյուղի գետը, մեր գյուղի գետը, ձմռանը մեր գյուղի գետը սառել էր։ Սառել էր։ Հա, սառել էր։ Ոնց ես տողադարձանում Էրիկ։ Սառել։ Սառել, ահա, սառել էր։
Սառան էր։ Վերջակետ, նախադասությունն ավարտվեց։ Հիմա ստուգի։ Ստուգում ենք։ Ձմռանը մեր գյուղի գետը սառել էր։ Ճիշտ է։ Հիմա գրում ես Արմենն ու Շունը։ Արմենը ո՞նց ես գրում ես։ Մեծատառով։ Ահա։ Ու Շունը սահնակով Սահնակով Սահնակով։ Սահում Էին։ Սահում էին սառույցի վրա։ Սահնակով սահում էին սառույցի վրա։ Դալա։ Էր մազերը թխի ավախեցը։ Թազա վանա ձևը մազերի։ Բիզ։ Սանդրել ես։ Հա։ Բայց իջնում։ Ոչ կանք։ Տոնածառը արդեն հավաքեցինք, մաքրեցի հյուրասենյակը, այժմ երեխաները ընդմիջման ժամ է, երեխաները միրգ են ուզում, մի քիչ միրգ կտրեմ ուտեն, որպեսզի անցնեն արդեն դասերին։ Սկսեն դասերը անել, Էրիկի հետ թելադրությունը կիսատ մնաց, մի թերթ գրեցինք, հիմա կգնանք մի քիչ միրգ ուտեն, հանգստանան, որպեսզի երկրորդ էտապը սկսենք եւ սկսենք նորից պարապել։ Երեխաները ցիտրուս շատ են սիրում, ես հիմնական իրենց շատ տալիս եմ։ Նուր չեմ բերել, Հայկի սիրած նուրը սառնարանում է վերցնեմ։ Երբ երեխաների համար եմ միրգը կտրում, սենց սովորական ուղղակի դնում տանում եմ, ասում մոմո ինչ է սիրուն ձևավորը նոր ես բերել։ Մոտակա օրերը կարծում եմ արդեն մի փոքր գործերս կհեշտանա եւ արդեն ավելի շուտ կնկարահանենք տարբեր տեսակի վլոգներ, դուք ինձ գրեք ինչ վլոգներ եք նախընտրում, ես կտեսնեմ, որը հարմար լինի, կնկարահանեմ առաջինը հենց դա։ Հիմա ցուրտ է, ճիշտ ասած, ես ձմեռը այնքան էլ չեմ սիրում, քանի որ շատ մրսկան է, մրսում է, ձմեռը չեմ սիրում, ավելի շատ սիրում եմ ամառը, ամռանը ինչքան էլ շոկ լինի, կապ չունի, ամռանը ավելի լավ է, ձմռանը անգամ չեմ ուզում տնից դուրս գալ, այդ մրսում եմ, ոչ միտեղ չեմ ուզում գնալ, ամբողջ օրը իմ օրը անցնում է տանը, շատ են հարցնում, ամբողջ օրը ինչ ես անում, ինչ որ դուք եք անում թանկագիններս, լույսը բացվում է, երեխաներին ճանապարհում եմ դպրոց, մեկ բաժակ սուրճ եմ խմում եւ անցնում ենք տան գործերին, օրը այնպես արագ է թվում, չեմ էլ հասցնում ամբողջ գործերս վերջացնեմ, ճաշ ենք պատրաստում, որպեսզի ճաշի ժամին, այնուհետև երեխաները
դպրոցից տուն են վերադառնում, ճաշում ենք, եթե պետք է տեսանյութ նկարահանենք, տեսանյութ ենք նկարահանում, եթե մոնտաժի աշխատանք ունեմ, մոնտաժ եմ անում։ Երեխաները դպրոցից գալիս են, արդեն Հայկը ինքնուրույն է անում, բայց Էրիկին օգնում եմ դասերի հարցում, մինչև մի փոքր մեծանա, ինքն իրեն կարողանա։ Երեխաների դասերով եմ զբաղվում, իմ օրը այնքան արագ է թռնում, որ ես չգիտեմ, չեմ հասցնում ոչինչ անել։ Ասում եմ չեմ հասցնում ոչինչ անել, բայց ամբողջ օրը մի րոպե չեմ նստում, եթե անգամ նստած եմ, նշանակում է դա պետք է էլի գործ անեմ համակարգչով, տեսանյութերը մոնտաժեմ, կիսվեմ տեսանյութերը խմբերում, այդպես, մի խոսքով իմ օրը այդպես անցնում է ամբողջ օրը ու կարծես թե այս ձմեռվա ժամանակահատվածը, ձմռանը երբ որ տանն ենք, այդպես միապաղաղ է անցնում օրը, ամբողջ օրը տանը, ամռանը մի փոքր ուրիշ է, ամռանը գնում ես ինչ-որ տեղեր ես այցելում, ասենք հողի գործերն են բացվում, գյուղում մենք, գիտեք, գյուղում ենք ապրում, գյուղի գործերը դժվար է, այնպես չէ, որ արագ-արագ ամբողջը կարողանում ես անել, ամառն էլ այդպես է անցնում։ Ամռանը ամբողջ օրը վազքի մեջ ենք, այստեղ, այնտեղ եւ ամենուր ամբողջ ընտանիքով մենք մեր գործերով։ Մի խոսքով այնպես է անցնում, ինչպես ձեր օրը, թանկագիրներս, այնպես չէ, որ իմ օրը ես ինձ ձև է անցնում, հնարավոր է ձեր օրերը ավելի հետաքրքիր ու լավ են ստացվում, քան իմ օրը։ Դրա համար, որ իմ վլոգները մի փոքր կտարբերվեն մնացած այլ վլոգերների էջերից, ինչպես իրենք են ներկայացնում, հիմնականում իմ այս էջը ես բացեցի հետևորդների խնդրանքով, քանի որ իրենք էին խնդրում, որ բացեմ, ես ավելի շատ սիրում եմ խոհանոցային տեսանյութերը այնտեղ, այլ ոչ թե այսպես, բայց արդեն քիչ կարծես թե այս էջում էլ եմ ակտիվանում, արդեն հետաքրքիր է ինձ համար նաև սա, հուսով եմ ձեզ համար Եվս հետաքրքիր են տեսանյութերը, հնարավոր է, որ մի փոքր փորձի պակաս կա, քանի որ ես այստեղ, ինչպես ասացի, այս ասպարեզում մի փոքր այլ եմ պատկերացնում, չգիտեմ, բայց իմ վլոգները շատ է դուր գալիս եւ դա ինձ ոգեբորում է ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, ձեր հաճելի գրառումները, որ դուք մեկնաբանության տեսքով հողում եք ինձ, ես շատ եմ ուրախանում, շատ ուրախանում եմ, որ այդքան նվիրված հետևորդներ ունեմ, իմ հետևորդները ինձ հետ ամենուր են, թե խոհանոցում, թե վլոգային ալիքում, թե Facebook-յան կամ Instagram-յան էջերում, այնպես որ դուք էլ եթե նոր եք միացել իմ էջին եւ չգիտեք, ասեմ, որ ես ունեմ նաեւ խոհանոցային էջ, որը կոչվում է Արևի հեք։ Այնտեղ տարբեր բաներ եմ պատրաստում, տարբեր տեսակի, համեղ բաղադրատոմսեր եմ ներկայացնում, հուսով եմ ձեզ կհետաքրքրի, նաև կարող եք ինձ միանալ իմ Instagram-յան էջում, Facebook-յան էջում, ես ակտիվ եմ նաև Facebook-յան խմբերում, այնտեղ էլ գեղեցիկ բոլոր տեսանյութերով կիսվում եմ, վլոգներով չէ իհարկե, միայն խոհանոցային տեսանյութերով, քանի որ խմբերը միայն խոհանոցային են, կիսվում են խոհանոցից, առօրյայից չեն կիսվում, դրա համար ես էլ միայն կիսվում եմ խոհանոցից, իսկ վլոգային էջը կարող եք միայն այստեղ հետևել վլոգում։ Վերջը ես այդպես էլ չհասկացա, թե ինչու են ասում վլոգ, չիմացա բլոգա, ինչա, իհարկե դա անկեղծ, չգիտեմ, ինչպես բոլորը, այնպես էլ ես։ Ինձ համար սովորական տեսանյութ է, ինչպես ասեցի, իմ այս էջը կտարբերվի, մի փոքր իմ էջում կլինեն ուսուցողական տեսանյութեր, կլինեն առօրյայից, կլինի կյանքը գյուղում, կլինի մաքրություն,
տարբեր բաներ էլի, միապաղաղ որպեսի չլինի, քանի որ գիտեք, edge-ը նաև մանկական տղաներս նույնպես մասնակցում են, մինչ այս edge-ը պատրաստեցին գլոգային, այն Հայկի ալիքներ եւ մանկական տեսանյութեր շատ կա, այնպես որ կարող են նաև ձեր թորնիկները, երեխաները, չգիտեմ, միանան եւ հետևեն, քանի որ մանկական տեսանյութեր կան, հետաքրքիր, այնպես որ այս edge-ին կարող են միանալ բոլորը, ինչ նախասիրություններ որ ունեն, տարբեր տեսակի, չգիտեմ, այստեղ կա խոհանոց, կա սովորելու ինչ-որ բաներ, չգիտեմ, դուք գիրեք, հավանում եք այս edge-ը թե ոչ եւ առաջարկեք հետագայում ինչ տեսանյութեր նկարահանեմ, հուսով եմ ձեզ չձանձրացրեցի իմ շատախոսությամբ, հետաքրքիր էր ձեզ համար, դե ինչ, հիմա միրգը տանեմ երեխաները ուտեն եւ արդեն անցնենք երիկի դասերին, այսօր այսքանով կավարտեմ տեսանյութը, սպասեք հաջորդ տեսանյութին, տեսություն